Ich habe es nicht Վարչապետն այս այցի ընթացքում շրջել էր Հայաստանն ու եղել գրեթե բոլոր դասարաններում։ Միաժամանակ հետաքրքրվել, թե ինչի կարիք է զգացվում, ասում է Հայաստան տնօրեն Աստղիկ Եդիգարյանը։ Շրջայցին հետևեց կառավարության որոշումը։ Հայաստանն անհրաժեշտ գույքով ապահովելու նպատակով կառավարությունը աջակցություն Շիրակի մարզի համայնքներին բարեգործական հիմնադրամին հատկացրեց 4 800 000 դրամ։ Վարչապետի նախաձեռնություններ, այցելելով Հայաստան տուն, ինքն առաջարկեց որևէ բանը ոգնել, ինչ որ ներդրում անել Հայաստան տան համար, մենք էլ ուրախությամբ ընդունեցինք, որ դասարանը մտավ վարչապետը, նման հայտարարություն արեց, ինչով ձեզ կարող ենք օգնել, ինչի անհրաժեշտություն ունեք եւ համապատասխանաբար կոնկրետ կարատեի դասարանում սպորտ դահլիճում պարապմունքի ժամանակ շվեդական պատի անհրաժեշտության մասին խոսեց մարզիչը եւ նմանատիպ մի քանի անհրաժեշտություններ, որոնք կփորձենք հոգալ։ Այդ գումարով Հայաստան դահլիճի համար ձեռք կբերվեն վարակույրներ, թատերական դասարանի համար բեմական հագուստներ, լույսեր եւ անհրաժեշտ այլ կարեւոր պարագաներ։ Մեր ամբողջ գույքի տրամադրումը Մայրաթորի կողմից է եղել։ Հիմնական գույքը ձեռք է բերված, դասարանները համալրված են աթոռներով, պահարաններով, եւ նրանք ուղղակի կողմնակի նյութեր են, որոնք անհրաժեշտ են գործունեությունը իրականացնելու համար։ Կոնկրետ պրոյեկտորի անհրաժեշտություն ունենք, որը նույնպես հաշվարկված է այդ գումարի մեջ, այնպես որ մեր հիմնական հոգս քաշողը Մայրաթորն է, եւ մենք շատ շնորհակալ ենք, որովհետեւ աստիճանաբար բոլոր խնդիրները լուծում են ստանում Մայրաթորի կողմից։ Բարի տարբեր ժանրերի երաժշտության, ծեփի նկարչության քանդակի եւ Հայաստանը գործող բազմաթիվ այլ դասարաններ ներկապահին 170 գրանցված սան է հաճախում։ Տվյալն արձանագրվում է հունիսի 30-ի դրությամբ, նրանց թիվն ավելանալու միտում ունի առաջիկայում, ասում է Աստղիկ Գեդիգարյանը։ Մենք մոտավորապես 150 դիմում ենք արդեն լրացրել սեպտեմբերից հաճախել ցանկացողների, կարծում եմ թիվը սեպտեմբերի վերջին 350-ի սահմանը կհատի։ Գյումրու Հայաստանը նաև հայորդիկ նախակրթարանն է գործում հաճախող երեխաների մեծ թիվը պայմանավորված է ոչ միայն բազմաժանր, այլև իմաստալից եւ կրթական ծրագրերի իրականացմամբ։ Նախակրթարանի երեխաներն այստեղ հնարավորություն են ստանում մասնակցել նկարչության, ծեփի, պարի եւ այլ դասերի։ Արմեն Հիմինասյան, Արթուր Մարգարյան այսօր։